जैसे वारिगल करती विजयत करकी ये करकी नारीश ने ये भाई सर ये इसकर निकाले में हर थाकान वी फीफा मोबाइल वीडियो आज वीडियो में ये क्वेश्चन है इन आमे नशात हवानात सोनीन हम बाइट मियाँ नाइट कानोव चेंग सामाना पाक भी आतेस में हार्टेन Kafel yev havasar havasar. Bet meg partvel ring. Kani vorin tas hingan kam. Tas hingan kamit vashay utsun yot. Yekel utan kamit utsun yot. Kaim nur bat bat ligane. Ov tankana yete lidi yotana suvet rating it partzer arm. Hima yotana suvet rating it partzer. Yes, kanturem rea in liga. Ambal m-am făcut bătă în liga. Schimba. Este că bață în mica în bac. Dar să cioșa tabachele. Vor fi zi bață în bacheș. Arăci în bacă. Iot anasul iot, droni, ispanaci. Slavă. Եվ մենք տեսնում ենք միջային գարել տուրները, համտեն տեսնենք երկու հատ տվեց, մենք կարող ենք ավելի շատ բացել։ Երկու խաղացող, 71 խաղացողներ, լոպես, երորդ բակը, Lingard, Jotansu Jirku, Jel Morris. Lingard, ես ասեմ, որ ունեցել, բայց նրանով զուրացրել եմ այլ խաղացողի, բայց լավ է որ տվեց. Շատ լավ է. Այսօրվա պակեր հաջողակ են. Եվ երեք այսպիսի պակ, հինքահորանոց այսպիսի երեք պակ, եմ այնտեղի դուրդը հավորիթյուն, ամենակիչը հավորիթյուն, ոպիտ կհը, որպիսի ես կարողանամ ինդեցնել սորին, հիմա եկեք բացենք առաջի պակը, համար ամենակարևոր հարություն հինք ոպիտ կրան էր, ոպիսի ես վերցնեմ սոր, եվ այո, ես վերցնում եմ սոնի, ես
Jo. Jedźmy tak chyba, czy was są ajzdiszki, bo pisi lini lepe, kani woli mi lepe i dziczku metkane dla fracocze na karaskone. Ojo! Im rejci wiedarca unzy sunczos, inne sunczos. Jest a teraz aj pierwania i dajdzio. Nie, jeśli ma stop tam video, nie wam z nim im. Am hadron account im pakie. Ջանին ինչպես տեսնում եք, ես արդեն մտնա իմ երկրորդ ակաունտ եւ այս ակաունտով ես կբացեմ նույնպես Կավա Դանիելի երկու պակ։ Ունենք այստեղ նա նոր այս ակաունտը նոր է բացված, այդ իսկ պատճառով նրա ռեյտինգը քիչ է։ Ահա 500-ով կարող ենք բացել միայն մեկ պակ։ Ես ունեմ 1100 վապոլ։ Եկեք բացենք առաջինը։ Շատ լավ կլինի, եթե իմ սպաելիքի ես կհավաքեմ եւ մի երեք սեզոն հետո կամանդանից էլ մի երեք անգամ փոխի, ես արդեն ձեռքին այս ակաունտով երես կվերցնեմ նոր խաղացող։ Եթե մտնեմ դերակցեմ հարաբուր այս ճոպայց մոտ այստեղ չունեմ այստեղ Եվ այսքանով ավարտել մեր այսօրվա վիդեոն։ Չմոռանաք դնել լայքեր եւ եթե առաջի անգամ եք նայում վիդեոն, անպայման բաժանեք իմ ալիքին։